քաղաքացիները ինչու պետք է մասնակցեն։ Դա պարտադիր է, դա քաղաքացիական պարտք է դա։ Անտարբերությունը ավելի մեծ վտանգ է բերելու, պետք է մասնակցեն։ Եթե համարում են իրենց քաղաքացի լուրջ, պարտավոր են մասնակցել։ Այդտեղ արդեն հարց չպիտի լինի, որովհետև հետո չեն կարող բողոքել, որտեվ չեն ընտրել այն մարդուն, ում որ կուզենային, որ կարող է բավարարել իրանց պահանջները։ Հետևաբար պետք է մասնակցել և պատասխանատվություն կրել այդ ամեն ինչի համար։ Չմասնակցողներին խորհուրդ կտամ գնան մասնակցեն ու ընտրեն նրան, ում իրանց սիրտը թելադրում է։ Թող գնան ընտրեն նրան, ում ուզում են իրանք, ում գտնում են, որ նա ճիշտ է իր համար։ Ես չեմ ասում գնան սրան ընտրեն, նրան ընտրեն, ան իրանց չի հետաքրքրում, թե ինչ է ալնելու, ով է ղեկավարելու, իր ընտանիքը, իր մոտիկ մարդիկ, իր թոռները ինչ ապագա են գոնե փորձելու ունենալ։ Տենց չի կարելի։